Սրբազան, դուք չեք վախենում, որ այսպիսի բաներ եք հրահրել եւ մարդիկ հավաքվել են։ Ինչ հարց ես տալիս։ Կարգին հարց։ Սրբազան, դուք Աստծուց վախենում եք։ Մենք ոչ մեկի դեմ չենք։ Բա հրաժարական կամ հանգստի կոչ է։ Ինչու չեք գնում մարդկանց մոտ, որոնք հավաքվել են Մայր Աթոռում, տաճարի դիմաց են։ Մեր եկեղեցի։ Որ իմանում եք ինչ։ Սրբազան, դուք չեք ուզում։ Դուք ինչու չեք գնում մարդկանց մոտ, որոնց կանչել եք Մայր տաճարի մոտ։ Այնտեղ եք գնում։ Վրթանես Սրբազան, արցախցիները մի հրեք ինձ, ինչ չհրեք, ինչ չհրեք։